մենք խոսում ենք ոչ թե ավտովթարի ժամանակ կամ աշխատանքում աշխատանքային այդ անվտանգության նորմերը խախտած եւ հաշմանդամություն ստացած մարդկանց մասին, այլ մարդկանց մասին, ովքեր վիրավորվել են մեր երկիրը, մեր սահմանները պաշտպանելուց. Խոսքը գնում է 160-ի, հետո թող լինի 300-ի, թող բոլորը առաջինն էլ երկրորդ կարգի հաշմանդամներն է առողջանան։ Ինչ է խանգարում պետությանը, որ այս մարդիկ, որ ստանում էին 74,000, 200,000, 66,000, ամբողջ կյանքում Աստված բոլորին առողջություն տա, թող հրաշք կատարվի, առաջին կարգի հաշմանդամը ամբողջությամբ առողջանա, բայց նրանց ամբողջ կյանքի համար էս գումարը հատկացրեք եւ էս քննարկումները ավարտվեք, իսկականից ամոթ է մեր պետության համար, որ մենք դրանց քննարկում ենք, մի հատ էլ ասում ենք, գիտեք, իրենք 30,000 դրամ բան են, թոշակ են ստանալու, լավ էլի։